Հունվարի 13-ն է ամփոփում երկիրն այսօրը բարի երեկո։ Գազպրոմ Արմենիան մտադիր է դիմել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին գազի սակագների վերանայման հայտով։ Ընկերության ներկայացրած հայտի համաձայն սոցիալապես անապահով ընտանիքները գործող 100 դրամի փոխարեն 1 խորանարդ մետրի համար կվճարեն 135 դրամ 60 լումա։ Ստացվում է գազի սակագին նստ առաջարկվող հայտի կբարձրանա 35 դրամ 60 լումայով։ Ընկերությունից ակնկալում են, որ փոփոխություն ուժի մեջ կմտնի ապրիլի 1-ից։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը մինչև 80 օր ժամանակ ունի հայտն ուսումնասիրելու և վերջնական գին հաստատելու համար։ Այսօր երեկոյան մեքենայի վթարի հետևանքով վնասվել է Շենգավիթ վարչական շրջանի Արտաշեսյան փողոցով անցնող վերգետնյա գազատարը։ Գազպրոմ Արմենիայից տեղեկացնում են, որ վթարավերականգնման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամը 18-ից դադարեցվել է Շենգավիթ վարչական շրջանի մի շարք հատվածների, այդ թվում Արտաշեսյան, Հովսեփյան, Մայիսի 9-ի փողոցների, Չեխով Բագրատունյանց փողոցներով պարփակված թաղամասի, Չարբախի փոս կոչվող թաղամասի, ինչպես նաև Իսակովի պողոտայի մի հատվածի, Կաշեգործների փողոցի, Արշակունյանց պողոտայի մի հատվածի Բրյուսով թաղամասի գազասպարողների գազամատակարարումը։ Ամբողջովին այրվել է հարվածված Opel Magnish-ի մեքենան ու կրակը հանգեցնելուց հետո մեքենայում հայտնաբերվել է վարորդի մոխրացած դին։ Վնասվել են հարակից շենքի շուրջ 30 բնակարանների պատշգամբներ ու պատուհաններ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ վերադարձրել է ավելի վաղ իրենց կողմից առևանգված տեղ գյուղի բնակչին։ Ավելի վաղ, հիշեցնեմ, տեղեկացրել էինք, որ մարդու իրավունքների պաշտպանն հազանգել էր, որ ադրբեջանական 4 զինված ծառայող հանցավոր արարքներով առևանգել էին Սյունիքի մարզի տեղ գյուղի բնակչին ու նրա ոչխարները։ Ըստ ազանգի, բնակիչը տեղ Արավուս և Խնածաղ գյուղերի հատման հատվածում գտնվող արոտավայրում արածեցրել էր ոչխարներին։ Ժամը 15:30-ի սահմաններում Ադրբեջանի 4 զինված ծառայող նկատելով խաղաղ բնակչին իջել էին իրենց դիրքերից և նրա վրա գորգորալով քաշքշելով ուժի գործադրմամբ տարել էին իրենց կողմ ծիծեռնավանքի ուղղությամբ։ Խոսքը նաև բնակչի հետ միասին 400-ից 500 ոչխար առևանգելու մասին է։ Միջադեպի մասին տեղեկացվել էին նաև ռուս սահմանապահները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակիչների նկատմամբ ադրբեջանական զինված ծառայողների չդադարող հանցանքները, որոնք գրեթե ամեն օր են, անհնարին են դարձնում մարդկանց նորմալ կյանքը, զգում են ընտանիքի եկամուտը վաստակելու, գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորությունից, պատճառում են սոցիալական խնդիրներ։ Այս միջադեպն ապացուցում է, որ Հայաստանի Հանրապետության գյուղերի հարևանությամբ ու ճանապարհներին ադրբեջանական որևէ ծառայող չպետք է լինի, հայտարարել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Հայկական կողմի տպավորության Պանկարան ևս սկսում է առանց նախապայմանի երկխոսություն սկսելու մոտեցումը։ Հունվարի 14-ին Մոսկվայում Հայաստանի ու Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների միջև սպասվող առաջին հանդիպման ընթառաջ այսպիսի հայտարարություն է արել մեր երկրի արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ Արմենպրեսի հետ զրույցում նա ասել է, որ առանց որևէ նախապայմանի բանակցություն սկսելու հարցում Հայաստանի մոտեցումը չի փոխվելու։ Հունանյանի խոսքով Հայաստանն ակնկալում է, որ երկխոսության գործընթացի արդյունքում դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն երկու երկրների միջև, նաև կբացվի սահմանը։ Արտգործնախարարության խոսնակը նաև ասել է, որ բանակցների առաջին հանդիպումը կրելու է ճանաչողական բնույթ, դժվար թե մեկ հանդիպման արդյունքում հնարավոր լինի ունենալ շոշափելի արդյունքներ, սակայն դրանով կտրվի գործընթացի մեկնարկը։ Հիշեցնեմ, որ նախագահ Ռեջեփ Էրդողանի հրամանագրով Թուրքիայի բանակցի Միացյալ Նահանգներում այդ երկրի նախկին դեսպան հայտնի կադրային դիվանագետ Սերդար Քալեչն է, իսկ մեր երկրի բանակնացը խորհրդարանի փոխխոսնակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանն է։ Մի քանի անգամ փորձել ենք կապ հաստատել խոսնակ Հունանյանի հետ, հասկանալու համար, թե ինչ իրավական հիմքով է որևէ դիվանագիտական ու բանակցային փորձ ունեցող Ռուբինյանը նշանակվել բանակնաց, բայց մեր զանգերն այդպես էլ մնացել են անպատասխան։ Նշեմ նաև, որ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել է, որ Ռուսաստանը չի մասնակցի այդ հանդիպմանը։ Այդուամենայնիվ Թուրքիայի նախագահն այսօր նախապայմանով դիմել է Հայաստանին ու թերևս ոչ առաջին անգամ։ Ռեջեփ Էրդողանը հիշեցրել է, որ Արցախի տարածքներն Ադրբեջանի վերահսկողությամբ տականցնելուց հետո է Անկարան սկսել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Էրդողանի խոսքով, որպեսզի ձեռնարկվելի քայլերը սպասելի արդյունքներ տան, կարևոր է, որ Հայաստանը ճիշտ գնահատի տարածաշրջանում խաղաղության հնարավորությունն ու դրական հարաբերություններ կառուցի Ադրբեջանի հետ։ Հայկական Fly One Armenia ավիաընկերությունը թուրքական իշխանություններից Երևան-Ստամբուլ, Երևան-Չվերթեր իրականացնելու թույլտվություն է ստացել։ Ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Արամ Անանյանը 10-ի հայտնել է, որ շարաչին չվերթը նախատեսված է փետրվարի 2-ին։ Մինչ այս էլ Fly One Armenia և թուրքական Pegasus ավիաընկերությունները Հայաստանի քաղավիացիայի կոմիտեից էին Երևան-Ստամբուլ, Երևան-Երթուղով ոչ կանոնավոր չվերթեր իրականացնելու թույլտվություն ստացել։
Հիշեցնեմ, որ շրջանառվող լուրերի համաձայն Flyone Armenia-ի անկերությունը պատկանում է ներկայումս ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ բիզնես ոլորտում հայտնի Խաչատուր Սուքյասյանի ընտանիքին։ Համացանցում տարածվել է մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են օրեր առաջ հայ-ադրբեջանական սահմանում հայ զինվորականները թշնամու անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարում գնդացիրով։ Հիշեցնեմ նաև, որ ադրբեջանական ստորաբաժանումների իրականացրած սադրանքների հետևանքով հայկական կողմը ունի 3 զոհ։ Ծմրվեք! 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 Նշեմ նաև, որ 3 ազատագրում շարժման հիմնադիր Միքայել Բադալյանը Telegram-ի իրալիքում հրապարակել է կադրեր ադրբեջանական ոչնչացված դիրքերից։ Հայ-ադրբեջանական սահմանի գեղարքունիքի հատվածում ի պատասխան ադրբեջանցիների ակտիվության այսին ծառայողները հարվածել են ադրբեջանական դիրքին, որի հետևանքով հրդեհ է բռնկվել այնտեղ գտնվող զինապահեստում։ Ուխ ջան, Բակ, ոտ ջան, սնայատներն էր, ջանա, բակ էքա ձլի վայուշի ձանե, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն անհանգստացած է հայկական ու ադրբեջանական ուժերի միջև տեղի ունեցած միջադեպերի վերաբերյալ հաղորդագրություններով։ Ցավակցում են զոհվածների ընտանիքներին ու կողմերին կոչ են կանոն թուլացնել լարվածություն, այդ թվում զորքերի դուրսբերման, սահմանագծման և պահվող անձանց վերադարձնելու ճանապարհով, ասված է ամերիկյան պետքարտուղարության Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով բյուրոյի Twitter-ի միկրոբլոգում արված գրառման մեջ։ Հայաստանի դեմ ուղղված սպառնալիքների եւ շանտաժի նոր չափաբաժին Ադրբեջանի նախագահից տեղական լրատվամիջոցներին տված հարցազրույցում Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը պատերազմի չվերսկսման 100%-անոց երաշխիք չէ, սակայն վազեցնում է պատերազմի վտանգը։ Ադրբեջանի առաջնորդը դարձյալ սպառնացել է, որ եթե Երևանը չճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Բաքուն էլ Հայաստանին չի ճանաչի։ Մենք դրա համար հարյուրապատիկ ավելի շատ պատճառներ ունենք, ասել է Ալիևը, Երևանը, Զանգեզուրն ու Սևանը ներկայացնելով որպես ադրբեջանական տարածք։ Նրա խոսքով Բաքուն կշարունակի ժամանակակից զենք զինամթեր գնել ու բարձրացնել բանակի մարտունակությունը, նաև կշարունակի խափանել Ղարաբաղյան հիմնահարցով զբաղվելու ՀԱԿ-ի Միսկի խմբի ջանքերը։ Ալիևը պնդել է, որ եթե պատերազմի ժամանակ Ֆրանսիան էր հայամետ դիրք բորտեգրել, ապա պատերազմից հետո Միացյալ Նահանգները։ Ղարաբաղում տեղակայված ռուս խաղաղապահների գործունեությունը նա դրական է գնահատել, բայց եւ ասել քիչ չեն նյարդայնացնող պահերը։ Հարցազրույցում իդեպ Ալիևը բավականին երկար խոսել է հատկապես Հայաստանի նախկին նախագահներ Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի մասին, ասելով, թե նրանք այնպիսի մարդիկ են, որոնք պատրաստ են ամեն պահի օգտվել հնարավորությունից ու հարվածել ադրբեջանցիներին։ Մատաղիսում հայզին ծառայողի մասունք է հայտնաբերվել մեր հայրենակցին, Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությանն են հանձնել ռուս խաղաղապահները։ Մեր հայրենակցի ինքնությունը կհաստատվի դատաբժշկական փորձագնությունից հետո։ Այսպիսով, պատերազմի ակտիվ փուլի կանգնեցումից հետո որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերված կամ հայկական կողմին փոխանցված աճյունների ու մասունքների ընդհանուր թիվը հասել է 1705-ի։ Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից նաև հայտնել են, որ այս պահին տարվում են բանակցություններ վերսկսելու որոնողական աշխատանքները։ Գորիս կապան մայրուղու այլ ընտրանքային Տաթև աղավնոտ ճանապարհի վիճակը ներկայում բարվոք չի, այս մասին վկայում են համացանցում հայտնված լուսանկարները։ Չնայած դրան նոյեմբերին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը հայտարարել էր, որ ճանապարհն ամբողջովին ասֆալտապատվել է և լիովին կարող է փոխարինել մայրուղուն նաև բեռնատարների համար։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի 9-ից Սյունիքի իմարզի Որոտան գյուղի մոտ ադրբեջանական ոստիկանության հենակետ էր տեղակայվել, պատճառաբանությամբ, որ ճանապարհի այդ մասը խորհրդային քարտեզներով պատկանում է Ադրբեջանին։ Սեպտեմբերի 11-ից սկսած
ադրբեջանցիները ելքի ու մուտքի турքեր են գանձում իրանական բեռնատարներից։ Այդ օրերից սկսած Հայաստանի բազմաթիվ պաշտոնյաներ հայտարարում էին, որ որպես այլընտրանք վերանորոգվելու է հանրապետական նշանակության ճանապարհի Թաթև աղավնու հատվածը, իսկ Սյունիքի այլընտրանքային ամբողջ 79 կիլոմետրանոց այդ ճանապարհի կառուցումը կավարտվի 2020-ի գարնանը։ Արդեն 32 տարի է, ինչ հայկական օրացույցում սևով է նշված հունվարի 13-ից 19-ը։ Այս օրերին Բաքվում թշնամին կազմակերպել էր հայերի հերթական ջարդերը։ 1990-ականների սանձարձակությունները հայերի նկատմամբ համակարգված բնույթ էին կրում։ Թերեզա Հովանեսյանն է պատմում։ 32 տարի առաջ այս օրերին 1988 թվականի Սումգայիթյան ցավալի դեպքերից դեռ չթափված հայ ժողովուրդը դարձյալ հարված ստացավ։ 1990 թվականի հունվարի 13-ից 19-ը շուրջ 1 շաբաթ Բաքվում հայերի կազմակերպված ջարդերն էին։ Այդ օրերի դեպքերը վկայեցին, որ ազգամիջյան խնդիրները կացնով լուծելու Սումգայիթյան մեթոդն ընտրված էր որպես հիմնական։ Պարտրամաբանությամբ էլ հետևեց Բաքվի կոտորածը, Շուշիի հայ բնակչության արտաքսումը։ 1988-ի մայիսից նոյեմբեր թալանն ընդգրկել էր ողջ Ադրբեջանը։ Կոտորածներից 1 օր առաջ խորհրդային միության առաջին ու վերջին նախագահ Միխայել Գորբաչովը չարագուշակ հայտարարություն արեց։ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման պահանջը անխուսափելիորեն հարցականի տակ կդնի Բաքվի 250,000 հայերի ճակատագիրը։ Սրան հաջորդեցին խորհրդային տարիներին նախադեպը չունեցած այդ ջարդերը։ Մի քանի օրվա ընթացքում Բաքուն հայաթափվեց։ Հայերը հեռացան իրենց տներից, թողնելով ամեն ինչ, և ապաստանեցին Հայաստանում, Վրաստանում, Ռուսաստանում, ԱՊՀ այլ երկրներում։ Բաքվի ջարդերն Ադրբեջանի իշխանությունների պատասխան էր ազգային ինքնորոշման համար մեղվող Ղարաբաղի հայերի ազատագրական պայքարի։ թվականի Բաքուն փաստացիորեն գտնվում էր ժողովրդական ճակատի իշխանության ներքո։ Այդ ժամանակ սանձարձակությունները հայ բնակչության նկատմամբ արդեն համակարգված բնույթ էին կրում և տարածվում էին հյուսիսային Արցախի հայաբնակ շրջաններում։ Մարդիկ կորցրեցին իրենց ծնողներին, զավակներին, մնացին անօթևան։ Իսպանվածների թիվն այդպես էլ ստույգ հայտնի չեղավ, քանի որ այս կապակցությամբ դատական որևէ ուսումնասիրություն չի իրականացվել։ Մեծ թիվ են կազմում նրանք, ովքեր ազերիների կողմից իրենց տներից դուրս են շպրտվել, դարձել անօթևան վամփոստականներ և հետագայում մահացել սովից, ցրտից ու հիվանդություններից։ Իսկ միջազգային հանրությունը մինչ օրս չի դատապարտել Բաքվի կոտորածները։ Փաստաթղթային վերջին ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Բաքվի հայերի ջարդը չի սկսվել 1990 թվականից, այլ 1988-ից, այնուհետև շարունակվել է իրենց ավարտին հասցվել 1990-ին։ Բաքվի հայերի ջարդը պատասխանն էր ԼՂՀ ինքնորոշման իրավունքի ազատ արտահայտմանը։ Ջարդերին մասնակցած ադրբեջանցի հերոսականները ոչ միայն չդատապարտվեցին, այլև արժանացան պետական բարձր պարգևների և պաշտոնների։ Ցավոք, այս ամենին անցած 32 տարիների ընթացքում այդպես էլ ոչ քաղաքական, ոչ էլ իրավական գնահատական չտրվեց, իսկ ինչպես հայտնի է, յուրաքանչյուր չդատապարտված ոճրագործություն ունի շարունակություն։ Թերեզա Հովանիսյան, Երկիրն այսօր։ Այլ թեմաների մասին Արարատն ու Արագածոտն նոր ղեկավարներ ունեն։ Կառավարությունում հաստատել ու ներկայացրել են նոր մարզպետերին։ Եվ այսպես Արագածոտն կղեկավարի Սերգեյ Մովսիսյանը, իսկ Արարատը Սեդրակ Թևոնյանը։ Երկուսներ ԿՊԱ-ական падգամավորներ էին, ովքեր օրեր առաջ հրաժարական էին ներկայացրել։ Քաղաքական թիմի որոշումն է եղել, նշել է Սերգեյ Մովսիսյանն ու հավելել, որ երևի ավելի նպատակահարմար են գտել իր ներուժն օգտագործել գործադիրում։ Հիշեցնեմ, մինչև այս Արագածոտնի մարզպետ Ռազմիկ Պետրոսյանն էր, նա այս պաշտոնում նշանակվել էր ընդհանրը 3 ամիս առաջ 2021-ի դեկտեմբերի 28-ին, դրանից առաջ էլ 2020-ի հոկտեմբերի 30-ից նա փոխմարզպետ էր։ Պետրոսյանն Արցախյան առաջին պատերազմի մասնակից է եղել է հատուկ գնդի ապարանի վարշտի հրամանատարի տեղակալ։ Ի դեպ, դեկտեմբերին էլ մամուլը գրել էր, որ Ռազմիկ Պետրոսյանը օրենքի խախտումով է նշանակվել պաշտոնին, քանի որ մարզպետ է նշանակվել կեղծ դիպլոմով։ Ինչ վերաբերում է Արարատի մարզի արդեն նախկին ղեկավար Ռազմիկ Թևոնյանին, ապա այս դեպքում նրան փոխարինում է որդին։ Նախկին մարզպետն այս պաշտոնում նշանակվել էր 2020-ի դեկտեմբերի
10-ին։ Հատկանշական է, որ Ռազմիկ Թևոնյանը 2021 թվականի սեպտեմբերի 9-ին հրաժարվել էր մարզպետի պաշտոնից, բայց մի քանի օր անց հետ էր վերցրել հրաժարականի դիմումը։ Անդրադառնալով սրան, նշել էր, որ քաղաքական որևէ դրդապատճառ չի եղել դիմումը ներկայացնելու հապճեպ որոշման արդյունքում։ Չնայած նրան, որ ես սպասիվ եմ եղել ունես դրական գործունեության մեջ, բայց իմ հանդիպումները ժողովրդի հետ միշտ եղել են եւ հենց չափելիությունը ազգային ժողովի պատգամավորի միայն ելույթներով եւ ունես դրական նախագծերով չի, կարծում եմ, այլ ֆեկտորներ կան, որ դրանց էլ պետք է ուշադրություն դարձնենք եւ եթե ուսումնասիրեիք իմ գործունեությունը, վստահորեն նման հարց հիմա չէիք բարձրացնում։ Ցանկացած մարդ ունի պոտենցիալ եւ ես հարկ չեմ համարում հիմա անդրադառնալ իմ պոտենցիալին։ Նոր սկանդալ է հասունանում Սլավոնական համալսարանում։ Հրաժարական է ներկայացնել ռեկտոր Արմեն Դարփինյանը, շեշտելով, որ պատճառը քաղաքական հայացքներն են։ Այն որ քննադատել է ադրբեջանցիներին, դուրս չի եկել Ռուսաստանին, եւս Դարփինյանի այդ երկրի գլխավոր դատախազությունը դիմել է Հայաստանի գործընկեր կառույցին ուսումնասիրելու թույլ տված բյուջետային հնարավոր չարաշահումները։ Ի պատասխան Դարփինյանի այս գրառման գլխավոր դատախազությունից հորդորել են ձեռն պահ մնալ քրեական գործի շուրջ ավելորդ կրքեր բորբոքելուց եւ առաջարկել համագործակցել վարույթ իրականացնող մարմնի հետ։ Համապատասխան փաստարկներ ներկայացնելով հիմնավորել, որ Հայաստանի իրավասու մարմիններին ուղարկված նյութերում արձանագրված խախտումները անհիմն են։ Դարփինյանի գրառմանն ու դրան ուղղված դատախազության արձագանքին Անինա Հապետյանն է անդրադառնում։ Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազության դիմումի համաձայն Հայաստանի գլխավոր դատախազությունը ստացել է նյութեր հայ-ռուսական համալսարանի գործունեության առանձին ոլորտների վերաբերյալ, որոնցում ըստ գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանի առկա են տվյալներ, որ համալսարանում 2020-2021 թվականների ընթացքում թույլ են տվել ենթադրյալ բյուջետային և գնումների մասին օրենսդրության խախտումներ։ Բյուջետային միջոցները ոչ արդյունավետ են օգտագործվել և իրականացվել են աշխատավարձերի չհիմնավորված վճարումներ։ Հայ-ռուսական համալսարանի ռեկտոր Արմեն Դարփինյանը, անդրադառնալով մեղադրանքին, իր Facebook-յան էջում գրառում է հրապարակել, նշելով, որ գործը ամբողջությամբ պատվիրված է եւ հնարածին, իսկ նպատակը մեկն է՝ ամեն գնով հասնել իր հրաժարականին կամ պաշտոնանկությանը։ Ռուսաստանյան որոշ շրջանակներ, ինչպես երևում է, չեն կարող ներել ինձ ադրբեջանական ագրեսիայի կապակցությամբ իմ դրսևորած ազգային արժանապատիվ կեցվածքը։ Հիշեցնեմ, պատերազմի եւ ազգային աղետալի կորուստների ամենաթեժ հատվածում ես հրապարակայնորեն հակադրվեցի Դմիտրի Մեդվեդևին եւ Դմիտրի Պեսկովին, ակնկալելով, որ Հայաստանը եւ հայ ժողովուրդը ակնկալում է Ռուսաստանից դաշնակցային գործելակերպ, այլ ոչ միայն միջնորդի գործառույթ։ Ինձ չի ներվել նաեւ Մարգարիտա Սիմոնյանին ուղղվածին բացնամակը, որտեղ ես նրանից հարգանք պահանջեցի հայ ժողովրդի քաղաքական ընտրության նկատմամբ։ Աշխարի բոլոր դատախազություններն էլ, որ միավորվեն, չեն կարողանալու կոռուպցիա կարել ոչ իմ, ոչ էլ համալսարանի վրա։ Եվ ահա այս շրջանակները, որոնք ակնհայտ գործում են թե Ռուսաստանի և թե հայ-ռուսական համագործակցության շահերի դեմ, արդեն մոտ 2 տարի է, ինչ ջանք չեն խնայում վարկաբեկելու համար և իմ, և հայ-ռուսական համալսարանի բարի համբավը և հեղինակությունը։ Արմեն Դարփինյանի Facebook-յան գրառմանը հակադարձել է գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանի գրառումը, որում նշված է, որ արկա է եղել քրեական գործ հարուցելու ինչպես օրինական առիթը, այնպես էլ հիմքերը։ Հետևաբար հարուցման անհիմն լինելու վերաբերյալ պնդումները չեն համապատասխանում իրականությանը։ Դատախազությունը, վստահ եմ, նաև առույթին իրականացնող մարմինը առաջնորդվելու են բացառապես ձեռք բերվելիք ապացույցներով, այլ ոչ թե մեղադրելու կանխավարկածով կամ ինչպես գրառման մեջ է ձևակերպել կոռուպցիա կարելու կանխատրամադրվածությամբ։ Առավել ևս, երբ խոսքը վերաբերվում է Հանրապետությունում բավականին բարձր հեղինակություն ունեցող բարձրագույն կրթական համակարգում իր ծանրակշիռ տեղն ունեցող բուհին և նրա հեղինակությանը։ Համալսարանի ռեկտոր Արմեն Դարփինյանը տեղեկացրել է, որ պատրաստվում է հրաժարական տալ, քանի որ անհնար է ապահովել համալսարանի հետագա հաղթական ընթացքը, նման անհերատես ու վնասակար պահվածքի պարագայում։ Մենք լավագույնն ենք, թե երկրում, թե տարածաշրջանում։ Սրանք դեռ պիտի շատ խնդրեն ու ապաշխարեն, որ ես մնամ։ Գոռ Աբրահամյանը, սակայն, հորդորել է Արմեն Դարփինյանին դեռևս զերծ մնալ ավելորդ կրքերը բորբոքելուց։ Հայ-ռուսական համալսարանը միակ ուսումնական հաստատությունը չէ, որի գործունեության հետ կապված խնդիրների բերումով քրեական գործեր են հարուցվում և քննվում։ Հորդորում եմ ձեռնպահ մնալ քրեական գործի շուրջ ավելորդ կրքեր բորբոքելու ուղված գործունեություններից։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։
Ընդդիմադիր պատգամավոր Թադևոս Ավետիսյանի համար խիստ մտահոգիչ է, որ իշխանական մի շարք պատգամավորներ դեմ են բազմազավակ ընտանիքներին օգնելու տրամադրվածությունից։ Ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը ունվարի 11-ին բացասական եզրակացություն է տվել Հայաստան խմբակցության հեղինակած բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագծին։ Դրանով հեղինակների համոզման պետք է հիմք դրվեր մեր երկրում բազմազավակության աջակցությանը, հատկապես որըստ հիմնական զեկուցող Թադևոս Ավետիսյանի 2000 թվականից սկսած 4 և ավելի երեխա ունեցող բազմազավակ ընտանիքների թիվը նվազել է, իսկ այդ ընտանիքներում աղքատության միջին մակարդակը գրեթե կրկնակի բարձր է։ Նախագծով սահմանված աջակցության տեսակների թվում են աշխատող ծնողի եկամտահարկի նվազեցումը, բնակարանի ձեռքբերման դեպքում վարկի տոկոսադրույքի սուբսիդավորումը, ընտանիքի 18 տարին լրացած անդամների պարտադիր բժշկական ապահովագրությունը, զավակների ուսման վարձի մասնակի փոխհատուցումը և այլն։ Գործադիրից ընդդիմադիր խմբակցության առաջարկին դրական եզրակացություն չեն տվել, վաճառաբանելով, որ իրենք են պատրաստվում առաջիկայում նման նախագիծ ներկայացնել, իսկ իշխանական պատգամավորները դեմ են քվեարկել, այդ կերպ թույլ չտալով, որ նախագիծը ներառվի լիագումար նիստերի օրակարգում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք և պետությունը առավելապես պետք է աջակցի հենց առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ երեխային և 5-րդ, 6-րդ երեխային, արդեն առավելապես հենց ընտանիքը պիտի աջակցի ու քիչ չափով պետությունը։ Ոչ միայն Լենա Նազարյանին, ընդհանուր իշխանական խմբակցության պատգամավորների թերևս տեսակետը այդպիսին էր, որ առաջին, երկրորդ երեխաները և առավելագույն երրորդ երեխան պետք է օգտվի պետական աջակցությունից, իսկ դրանից հետո արդեն 4-րդ, 5-րդ երեխան, եթե ուզում ես ունեցի, գնա ու ինքդ պահի։ Ընդդիմադիր պատգամավորը վերջին օրենքը ներկայացնում փաստացի հրապարակային և վաղը ես համոզված եմ, եթե բերեն նման օրենք, ապա նաև հիմնական այդ կարգավորումները վերագրելով իրենց, երկրորդը ի վերջո 34 միլիարդ դրամ անհրաժեշտ է օրենք ընդունվելու դեպքում պետական բյուջեից լրացուցիչ ֆինանսավորման որտեղից այս նեղ պայմաններում։ Հայաստան համահայկական հիմնադրամից պետական բյուջե փոխանցված միջոցների օգտագործումը քննող խորհրդարանական հանձնաժողովը շարունակել է իր աշխատանքը։ Պատերազմի ժամանակ հիմնադրամի հավաքագրած միջոցների մի մասը պետությունը տրամադրել է առողջապահության նախարարությանը երկու ծրագիր կյանքի կոչելու համար։ Առողջապահության նախկին նախարար գործող պատգամավոր Արսեն Թորոսյանը քննիչ հանձնաժողովի նիստին չկարևորեց, հետևաբար չպատասխանեց հարցին, թե ում նախաձեռնությունն է այդ որոշումը եղել՝ հիմնադրամի թե կառավարության։ Ֆինանսների նախկին նախարար Ատոմ Ջանջուղազյանը մինչդեռ ընդունեց, որ շանձամբ է եղել այդ միջոցները պետական բյուջե փոխանցելու որոշումը կայացնողներից մեկը, ինչի համար այժմ էլ չի ապսոսում։ Արսեն Թորոսյանի համոզմամբ այդ գումարի շնորհիվ առողջապահության նախարարությունը կարողացել կարևորել միջոցառումների կյանքի կոչելը։ Քննիչ հանձնաժողովի նախագահ Արծիվիկ Մինասյանի գնահատմամբ, սակայն ծրագրերի կատարողականի վերաբերյալ մանրամասներ չկան։ Մինասյանը նաև հետաքրքրվեց, հնարավոր չէ՞ արդյոք դրանց համար անհրաժեշտ գումարը ստանալ անմիջապես հիմնադրամից։ Փոխարեն դուք մտնեք մի հատ կառավարության որոշմամբ մեկ աղբյուրից գնման հնարավորություն ստանայիք տարբեր փոխանցումների, բայց կարող եք այդ նույն պահանջներին անպատասխան նաև ձեր մասնագիտական թիմի ներգրավմամբ, ձեր կապերով միանգամից պարտերի չեսնեիք, ինքը գներ։ Ինքը ինչ-որ պարտադրված ընթացակարգ պետք է օրինակ հիմնադրամն անցնի տարբերություն գերատեսչությանը։ Եթե մենք սա անեինք մեկ հիմնադրամի միջոցով, ես չեմ նսեմ ասնում հիմնադրամի դեր, ես նկատում եմ մի կառույց, որը պետք է այս ամեն ինչով զբաղվեր, սա պարզապես տեղի չէր ունենալու, եթե շատ նուրբ ասեմ, կամ տեղի էր ունենալու շատ ուշացած և ավելի ցածր որակով։ Այն ինչ որ ես կատարել եմ, և քվեարկության և առաջարկության և մասնակցության այդպիսի որոշման կայացման, եթե հիմա էլ դա տեղի ունենալու լիներ, աստված մի առասեք, ոչ այդ նպատակով ենթադրենք նոր ենթակառուցված կառուցելու նկատառումով միջոցներ հանգանակելու և ներգրավելու լիներ, ապա կարծում եմ, որ դրա կատարման եղանակը պիտի լինի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն։ ՀԱՊ խաղաղապահ ուժերը սկսել են պահպանվող օբյեկտների հսկողությունը փոխանցել Ղազախստանի իրավապահ մարմիններին։ Այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեի ծառայությունն էլ հայտնում է, որ մայրաքաղաքում ու ևս 13 մարզերում հանվել է հաբեկչական վտանգի կրիտիկական կարմիր մակարդակը։ Այս պահին հակահաբեկչական գործողությունը շարունակվում է այդ երկրի 17 մարզերից ընդամենը 3-ում։ Ըստ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հրապարակած տվյալների, ոստիկանության գրեթե 1000 աշխատակից է տարբեր աստիճանի վնասվածքներ ստացել Ալմաթիում հունվարի սկզբին տեղի ունեցած անկարգությունների ժամանակ։
Բաղը Հայաստանի ինչպես նաև Բելարուսի ու Տաջիկստանի զինված ուժերը դուրս կգան Ղազախստանից, տեղեկությունը հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Նրա փոխանցմամբ հետագա օրերին կիրականացվի խաղաղապահ ուժերի ամբողջական դուրսբերումը, որը ծրագրվում է ավարտել ամսի 19-ին։ Այսօր Ղազախստանի նախագահն առանձին հեռախոսազրույցներ է ունեցել Ռուսաստանի ու Հայաստանի ղեկավարների հետ։ Կրեմլի փոխանցմամբ Վլադիմիր Պուտինն ու Կասիմ Ժոմարտ Տոկայևը քննարկել են Ղազախստանից հապ ուժերի դուրսբերման հետ կապված հարցերը։ Խաղաղապահ զորախմբի աստիճանական դուրսբերումը, հիշեցնեմ, սկսվել է այսօր ու կտևի մի քանի օր։ Մեր երկրի կառավարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ Փաշինյանի հետ զրույցում Տոկայևը տեղեկատվություն է փոխանցել երկրում ստեղծված իրավիճակի կարգավորման վերաբերյալ։ Խոսել են Ղազախստանում հապ խաղաղապահ առաքելության գործունեության ավարտի զորամիավորումների դուրսբերման գործընթացից։ Հիմա խոսենք հանրապետության ճանապարհներին արդեն սովորական դարձած վթարներից արդեն 3 վթար է տեղի ունեցել, 3-ն էլ եղանակի պատճառով։ Զարուհի Սահակյանն է մանրամասնում։ Հունվարի 13-ին խոշոր ու շղթայական ավտովթարը տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ժամը 12:30-ի սահմաններում Երևան աշտարակ ավտոճանապարհի Պրոշյան գյուղի տարածքում դեպի Երևան ընթանալիս բախվել են Infiniti Tesla, Mercedes, Toyota Corolla, Toyota Camry, Toyota Vitz, Opel և DAF մակնիշի ավտոմեքենաները։ Մեկ անձ մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Ոստիկանները պարզում են վարորդների և վիրավորի ինքնությունը։ Ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ժամը 4-ի սահմաններում Գյումրի քաղաքի բնակիչ 40-ամյա Հովհաննես Հովհաննեսյանը իր վարած Nissan Titan մակնիշի ավտոմեքենայով Գյումրի Արմավիր ավտոճանապարհի 66-րդ կիլոմետր հատվածում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բետոնե էլեկտրասյանը։ Վարորդը տեղում մահացել է։ Արմավիրի մարզից Շիրակի մարզ տանող մոտ 13 գյուղերի ճանապարհներին մերկ ասառույց է։ Վարորդների համար դժվար անցանելի է դարձել երթևեկությունը։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։ Նոր տարի, նոր տուն, 2022 թվականը, այսպես են դիմավորել Բաբայանների ընտանիքի ես նրանց տնակից տուն են տեղափոխել Vivaem Tens-ն ու Fuller տնաշինական ընկերությունը։ Ալիսա Մելքոնյանի անդրադարձը։ Ինքն դրված էր իմ վագոն տնակը, 34 տարեկանում բացել են վագոն տնակի դուռը, 59 տարեկանում տանը դուռը։ Բաբայանների ընտանիքը 25 տարի ամանորը դիմավորել է վագոն տնակում։ Տոնածառի չափազանց համեմատ չափն այդտեղ հարմարեցվել է տարածքին, իսկ ընտանիքի տուն ունենալու երազանքը տարիներ շարունակ մնացել է անփոփոխ։ 27 քառակուսի մետր մակերեսով երկաթյա անհրապույր կացարանում մեծացել է 3 երեխա։ Այստեղ է ծնվել նաև նրանց առաջին թոռնիկը։ Այս տարի Բաբայանների և տանչապսերն են փոխվել և տոնածառի։ Ճիշտ է, 3 երեխաներից մեծացրել են վագոն տնակում, բայց արդեն որ թորնիկս կմեծանա այս լավ պայմաններում, տաք պայմաններում, արդեն շատ լավ է, որ այդպես է, էլի արդեն ուրախ եմ, որ թորնիկի դժվարությունը էլ չեն կզգում, առաջ շատ դժվար էր երեխաներին պահել մեծացնելը։ 2022 թվականի ամանորն այս ընտանիքը դիմավորել են նոր տանը։ Տանտիրուհին թե վագոն տնակում ապրելու դժվարին հիշողություններից փորձում է ազատվել, բայց ամանորին հատկապես հիշում է այդ օրերի դժվարությունները։ Հերթով մեկը գալիս էր, մեկը տեղ էր ազատում, որ մյուսը նստի։ Իրոք չգիտենք, որին ոնց հյուրասիրենք, ոնց հյուրաշահենք, ճանապարհ դնենք։ Կոտայքի մարզի Քանաքեռավան համայնքում բնակող Բաբայանները 5 տոմարով նոր տարին դիմավորել են կիսակառույցը տուն դարձնելու հարցում իրենց աջակցած կազմակերպությունների՝ Vivaem Tens-ի և Fuller տնաշինական կենտրոնի ղեկավարների հետ։ Յուրաքանչյուր ընտանիք, որ օգտվել է այս ծրագրից, ունեցել է իր դժվարին պայմանները, իր մարտահրավերները, հաղթահարել է մի մասը, դժվարացել է հաղթահարել մի մասը, բայց անկախ ամեն ինչից մեր ծրագրում մենք ուզեցել ենք այսպիսի մարդկանց կողքը կանգնել, իրենց կենցաղային պայմանները փոխել, իրենց համար ստեղծել հնարան, որի վրա իրենք կարող են հենվեն, որ ամրացնեն իրենց կամքը, ամրացնեն իրենց հավատքը հանդեպ ապագայի։ Մեր նպատակն է ընտանիքներին ապահովել մինիմալ հնարավոր պայմանները, որ ընտանիքը կարողանա տնազրկության հոգսը թոթապելուց հետո զբաղվել իր մնացած հոգսերով։ Մնացած հոգսերը արդեն տարնում են շատ զգալի չափով արդեն հեշտ և լուծելի։ Հայաստանի 10 մարզում իրականացվող Vivaem Tens-ի և Fuller տնաշինական կենտրոնի բնակարանաշինության ծրագրի շրջանակներում 2021 թվականին աջակցություն է ստացել 87 ընտանիք։ Ալիսա Մելքոնյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր, Կոտայք։ Որ հասցեներում են սպասվում հոսանքազրկումներ, տեղեկացնում են Հայաստանի էլեկտրական ցանցերից։
Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ հունվարի 14-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը։ Երևան քաղաքում ժամը 10:16-ը Պուշկինի փողոց 10:01-11:21 շենքեր, Աբովյան փողոց 8 շենք, Իսրայելյան փողոց 30:43 շենքեր, Պարոնյան փողոց 7:13 շենքեր, Ձորագյուղի փողոց 17:21 շենքեր և ոչ բնակիչ բաժանորդներ։ Նժդեհի փողոց 42 շենք, ժամը 11:17-ը Կոմիտասի Պողոտա 19:21 շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Կոմիտասի Պողոտա 17:05-19:6 սեփական տներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Փափազյան փողոց 21:21:1-21:2 շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Սևքարեցի Սաքոյի փողոց 59:92 սեփական տներ և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Մամիկոնյանց փողոց 40 շենք և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Տիգրանյան փողոց 19:19:1-21 շենքեր և հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ավետիսյան 4-րդ փողոց 22 շենք եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Ռուբինյանց փողոց 17:21:5 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Տիգրան Մեծի փողոտա 39 շենք, Լոմոնոսովի փողոց 6:40 սեփական տներ, Ռոստովյան փողոց 19:21:25:27 շենքեր, Սասունցի Դավթի փողոց 62:69:71:73 սեփական տներ, Գուսան Շերամի փողոց 88:97:99:93:3 108 շենքեր եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Շարուրի փողոց 19:21:23:25 շենքեր, Շիրակի փողոց 4-րդ նրբանցք 4:08:4:09:4:08A շենքեր, Ներքին Շենգավիթ 13:14 փողոցների սեփական տներ, Ներքին Շենգավիթ 12 փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ, Ներքին Շենգավիթ 14 փողոցի առաջին նրբանցքի սեփական տներ եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Արարատի մարզում ժամը 10:14-ը Արարատ քաղաքի Կոմիտասի, Խանջյան եւ Շահումյան փողոցները մասնակի, ժամը 10:30-16-ը Ոստան գյուղը մասնակի, 12:16-ը Բյուրավան և Նշավան գյուղերը, Արևշատ, Մղչան և Մրգավետ գյուղերը մասնակի, Վայոցձորի մարզում ժամը 10:16-ը Վայք քաղաքի Ալավարդյան փողոցը մասնակի, ժամը 11:15-ը Եղեգնաձոր քաղաքի Անդրանիկի և Միկոյան փողոցները մասնակի, Կոտայքի մարզում ժամը 11:17-ը Գեղաշեն, Կոտայք և Զար գյուղերը մասնակի, Զորաղփյուրի և Ջրվեժի ամառանոցները մասնակի, Արինջ գյուղի Խաչատրապովյան և Պարուր Սևակ թաղամասերը մասնակի։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ծեր զիրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 0800-080 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Օրվա անցուդարձին կարող եք հետևել նաև առցանց երկիր media.am կայքում։ Առողջ եղեք։